Paradenin içinde. Çem mağaraması, şuna kalırsın. No. Ոնց եք պատկերացնում Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ներկայացուցիչները մարտի 1-ին գան Նիկոլ Փաշինյանին ազգային ժողովում հաստատ։ Բացառվածա, բացառվածա։ Սերժ Սաֆարյանի հետ կապված մի շնորհություն ստացել եք պաստաբաններ Արսեն Բաբայանից ու Սոս Հակոբյանից, իշխանությունն ինչ կարծիք ունի այս առընչությամբ։ Խախտումներ չեն արձանագրել։ Մենք ոչ։ Շնորհակալություն։